հավաքածուներ հապարակել է 2018 թվականի պետական բյուջեի նախագծով, պլանավորվում է եկամուտները 1 տրիլիոն 307 միլիարդ դրամի շրջանակներում, ծախսերը 1 տրիլիոն 464 միլիարդ դրամի շրջանակներում և հետևաբար դեֆիցիտներ հակասուրտը բյուջեի 2018 թվականին կազմի 156.8 միլիարդ դրամ։ Երբ մենք այս թվերը համադրում ենք ընթացիկ տարվա պետական բյուջեի հետ, ապա ստացվում է, որ եկամուտների մասով մենք ունենք մոտավորապես 97 միլիարդ դրամի ավելացում, ծախսերի մասով մոտավորապես 104 միլիարդ դրամի չափով, այսինքն ընթացիկ տարվա հետ համատած ծախսերը փոքր ավելի շատ են աճում, քան եկամուտներն են պլանավորում, հետևաբար նաև դիֆիցիտը ընթացիկ տարվա համար մոտ 7 միլիարդ դրամով կավելանում։ Եկամուտների կառուցվածքում նրական փոփոխություն չի նախատեսվում պետական բյուջեի, այլի մոտավորապես 95-96%-ը ներքին աղբյուրների հաշվին է ապահովելու և մոտ 4.5%-ը արտաքին աղբյուրների։ Ինչ վերաբերում է ծախսային մոտվածներին, ապա այստեղ ևս շատ կտրուկ արմիտական փոփոխություններ չկան, համարյա համամասնություններն են պահպանված, ինչ նախորդ 2018 թվականին է եղել, երկու հոդվածով ունենք ինչ-որ իմաստով շոշափելի փոփոխություն, մեկը տնտեսական հարաբերությունների ուղղվող ծախսերն են, որոնք աճել են մոտավորապես 55 միլիարդ դրամով, դրանք այն ծախսերն են, որոնք կառավարությունը նախատեսում է ուղղել ենթակառուցվածքների զարգացմանը, բիզնես միջավայրի աշխուժացմանը, ընդհանուր տնտեսական հարաբերությունների ակտիվացմանը և պաշտպանության ոլորտում մոտ 37 միլիարդ դրամի ծախսերի աճ է ակնկալվում։ Մնացած հոդվածներով մի քանի միլիարդ դրամի ավելացում կամ նվազում ունենք, օրինակ առողջապահության ոլորտի ծախսերը շուրջ 5.6 միլիարդ դրամով նախատեսվում է պակասեցնել, կրթության ոլորտին 1.8 միլիարդ դրամով ավելի քիչ փող կանխատեսվի, քան 2017-ին է եղել, իսկ շրջական միջավայրի պահպանման ու բնական աշինությանը մոտավորապես 4 միլիարդ դրամի չափով ավել ամենուղությամբ գումարը նախատեսվում։ Այսինքն եթե գլոբալ վերցնենք, համամասնությունները այդպես էական փոխված չեն, ելի շարունակում է բյուջեյում ամենամեծ հոդվածը լինել սոցիալական պաշտպանությանը, որին կուղվի մոտ 4.8 միլիարդ դրամ, հենց նույնքան գումարը ընթացիկ տարում է ուղվել, այսինքն սոցիալական պաշտպանության ոլորտում ծախսերի ավելացում ու ինչ-որ էական փոփոխություն չի նախատեսվում։ Կենսաթոշակները չեն փոխվելու, բազային կենսաթոշակը 16,000 դրամ նույնը կմնա և ստաժից կախված հաշվարկող 800 և 500 դրամները ևս որևից եկել չեն բարձրանում, այսինքն կենսաթոշակները նույնն են մնում։ Սոցիալական նպաստը պետ բյուջեից, որ մոտավորապես 5000 ընտանիք ստանում է, միջինում կազմելու է 31,400 դրամ, մոտավորապես, որը ելի համադրելի է ընթացիկ տարվա նպաստի հետ, այսինքն սոցիալական ոլորտում ցավոք սրտի էական փոփոխություններ մենք չենք տեսնում բյուջեում։